Մարզի հրատապ լուծում պահանջող ծրագիրն իրականություն է դարձել 2011 թվականից։ Ծրագիրը նախագահի խոստումն է եղել, որը դարձել է կառավարության ռազմավարության մարզերի համաչափ զարգացման ծրագրի բաղկացուցիչ կետերից մեկը։ Մենք շատ լավ գիտակցում ենք, որ համայնքային բյուջեներով կան գլոբալ խնդիրներ, որտեղ համայնքի ղեկավարները ավականին ի վիճակի չեն այդ հարցերը լուծելու, եւ այս առումով որպես աջակցություն պետական բյուջեից մարզերին հատկացվում են ֆինանսական միջոցներ, որպեսզի այդ հրատապ խնդիրները կարողանան համայնքներում լուծեն։ Եվ 2017 այս առումով առաջին տարին չէ ծրագրի իրականացման համար։ Պետական այս ծրագիրն արդեն 7-րդն է։ 550 միլիոն դրամի ծրագրերը արդեն մեր սեղանին են դրված կոնկրետ համայնքներով, մի մասի նախահաշվային փաստաթղթերը արդեն իսկ պատրաստվել են վերջնականապես եւ ուղարկվել են տարածքային կառավարման նախարարություն, իսկ մի մասի համար արդեն հայտարարված է մրցույթներում հաղթող շինարական կազմակերպությունները արդեն հայտնի են, եւ մաքսիմում 10-15 օրվա ընթացքում շինարարները կմտնեն կոնկրետ համայնքներ եւ կսկսեն իրենց շինարական աշխատանքները։ Քաղաքաշինության վարչությունը կետարկետ է խոսում ծրագրի մասին, առանձնացնում ուղություններն ու ոլորտները, որոնք տարբեր են, քանի որ քաղաքային համայնքներում գլոբալ խնդիրը բազմաբնակարանային ֆոնդում է առկա, հենց դա էլ հաշվի առնվել այս ուղությամբ։ Տանիքներ, ենթակառուցվածքային խնդիրներ, քաղաքներում շեշտը կտրվի հենց դրանց վրա, տանիքների, ճանապարհների հիմնանորոգման եւ ասֆալտապատման ուղությամբ ներդրումներ կարվեն։ Բազմաբնակարան շենքերի տանիքների հիմնանորոգում 8 համայնքում կլինի 134.2 միլիոն դրամ, կներդրվի թվով 14 շենքի համար։ Վանաձորում 4, Ալավերդում 3, Աղթալայում 1, Ստեփանավանում 2, Սպիտակում 1, Տաշիրում 1, Շամլուխ, Քալկոպ նույնպես 1-1 հատ։ Ունենք 1 դպրոցի հիմնանորոգում, Յաղդան համայնքի դպրոցի տանիքի վերանորոգում, մշակութային 1 օբյեկտ ունենք, Օձունի համայնքի արվեստի դպրոց, դուք հիշում եք, մենք դա իրականացրել ենք 4 հրատապով, ինքը կեսատ օբյեկտ է, շարունակական, այս փուլով մենք կավարտենք Օձունի արվեստի դպրոցը։ Ունենք 2 համայնքային կենտրոնների վերանորոգում, ուրեմն Այգեատ համայնքի համայնքային կենտրոնը ինք խորհրդային տարիներին տիպային շենք է, որը կներվերանորոգվի ամբողջությամբ, եւ ունենք Մեղվաովիթ համայնքում հալի համայնքային կենտրոնի վերանորոգում։ Ծրագրում ներառված է նաեւ խմելու ջրագծերի եւ կոյուղագծերի կառուցում, ուղղությունը կլինի Հաղպատում եւ Օձունում, արժեքն էլ 60.3 միլիարդ դրամ է։ Հաղպատ համայնքը 30 միլիոն ինքն է ներդրում կատարել, մնացածն էլ պետությունը կաջակցի։ Համայնքի ղեկավարը արդեն անցյալ տարի դիմեց մարզպետին, մենք այս ծրագրով ավարտը տալիս ենք, էլի 30 միլիոն տրամադրում ենք եւ Հաղպատ համայնքում ամբողջությամբ կլուծվի խմելու ջրի հարցը։ Շատ կարևոր խնդիր ունենք Օձուն համայնքում, դու գիտեք Օձունը մեր մարզի ամենամեծ համայնքներից մեկն է, ուրեմն այնտեղ թաղամաս կար, որը չուներ կոյուղի, եւ այս ծրագրով մենք նախատեսել ենք նորից կոյուղագծի կոյուղ քաշել, որը կբերի բնականաբար բնակության բարելավման, կենցաղի, ասենք սանիտարահիգենիկ կարգավորման համար։ Նախագիծը պատվիրած է, նորմալ է, այնտեղ հարց կառաջանա ասֆալտապատման խնդիր, բայց վերականգնողականը պետք է լինի բարձր որակով, այսինքն ավարտելուց հետո ասֆալտապատ տարածքները բոլոր ամբողջությամբ կվերականգնվեն եւ որևէ խնդիր չի լինի։ Իսկ գազաֆիկացման խնդիր այլևս չի ունենա Ալավերդի համայնքի Սանահին թաղամասը, պետական ներդրումն այստեղ կարժենա 10 միլիոն դրամ, 8 միլիոնն էլ կուղվի Արջուտին փողոցների լուսավորության համակարգ կառուցելու համար։ Ուրեմն Պետրովկա համայնքում մի հատ բուժկետի հիմնանորոգում կանենք, Հագվի համայնքում կկառուցվի հանդիսությունների սրա, ելի նախկին մեր հրատապից նախագիծը պատրաստ կար ունենք, հա, Վահագնի թաղամասում մենք արդեն որ 3-րդ անգամ է սելավատարի խնդիր կա, դու գիտեք համայնքում այդ խնդիրը լուրջ է, մենք մի անգամ արել ենք, մի ծրագ 4 հրատապով մենք էինք արի, դրանից հետո Կարիտաս ծրագիրը ինքը շարունակեց, հիմա մենք նորից նախատեսել ենք էլի մի թաղամասի սելավատարի կառուցման խնդիրը։ Ճանապարհների վերանորոգում եւ կամրջի կառուցում 4 համայնքում 141.9 միլիոն դրամի, որից 86.6 միլիոն դրամի 37 փողոցների փոսային նորոգում կարվի Վանաձորում, Ալավերդիում, Ստեփանավանում ու Տաշիրում։ Իրոք Վանաձորում ճանապարհաշինարարության հետ կապված մենք լուրջ խնդիրներ ունենք, հստակ գիտակցում ենք նաև վանաձորցիների մեր
բնակիչների դժգոհությունը, որովհետև այդ դժգոհության մասին մենք բնականաբար տեղյակ ենք, մենք ինքներս երթևեկում ենք Վանաձորի փողոցներով և տեսնում ենք, թե ինչ անմխիթար վիճակում է։ Ուրախություն բոլորիս, պետք է ասեմ, որ Գառնան գալու հետ Վանաձորի քաղաքապետանը շուտով կսկսի փոսային նորոգումները, բայց փոսային նորոգումներից բացի մենք ունենք մի քանի կարևոր փողոցներ, որոնք հրատապ ծրագրով պետք է շատ շուտով վերանորոգման աշխատանքները սկսեն։ Պետք է վերանորոգվի մեր Վանաձոր համայնքի ինֆեկցիոն հիվանդանոցի թևերի պոլիկլինիկայի բարձրացող այդ ճանապարհը, դուք բոլորդ գիտեք, 2015 թվականին Մարսպետի հետ մենք եղանք առողջապահական կենտրոններ, այսի ժամանակ խնդիրը բարձրացվել է, դրանից հետո բնակչության հետ հանդիպումների թաղամասի բնակիչների շատ ենք և այս խնդիրը Մարսպետի կողմից դրված էր ու լավ եղավ, որ այս հրատապը մենք կարողացանք մտնել, այսինքն դեպի պոլիկլինիկա և ինֆեկցիոն հիվանդանոց ճանապարհ ամբողջությամբ կվերանորոգվի։ Շուրջ 2 տարի փորձում ենք հասկանալ, թե այդ ճանապարհի խնդրի լուծումը ինչպես ենք կարգավորելու, բայց այս հրատապով արդեն իսկ հաստատված է ծրագիրը և նախագծերը ուղարկված են, շատ շուտով մրցույթը կհայտարարենք, շինարը հայտնի կդառնա և այդ 3 կարևոր փողոցները մեզ համար անպայման կվերանորոգվեն և կշահագործվեն։ Նորից ուզում է անցնի, ինչքան ես հրացանը ձեռս գնամ կանգնեմ, մեր որ երեխեր չանցնի։ Լավ, իմ երեխեն ինչով ամեղավոր, որ գետի է սափին արծնվել։ Ազիզ ջան, այս տունը մենք արդեն 8 տարի է, որ ապրում ենք, սեփական պատրաստած տունը։ Այս կարմունջը մենք մեր տանից ամեն անգամ կամ ժեշտ, կամ ասենք մի կտոր տախտակ բերել ենք, կպցել, որ անցնողները անցնեն։ Բացի այդ բազում գնացող ճանապարհները մարդիկ, որոնք որ այս թաղամասից գնում են, որպեսի տրանսպորտ չնստեն, այդ կամրջից են օգտվում։ 9-րդ դպրոցի և Լենինգրադյան տնակային թաղամասի կամրջի պատմությունն է, որն ավելի էր մեծանում անձրևների ժամանակ։ Կամրջի քանդվելու խնդիրը լավ գիտի մարզի ղեկավարը։ Հանձնարական էլ եղել է վերջինիս կողմից։ Քաղաքաշինության վարչությանը, որ անպայման առաջինիս միջոցների դեպքում 9-րդ դպրոց տանող կամուրջը կառուցվի։ Կամուրջը արդեն մտել է նախագիծը, ունենք 36 մետր երկարությամբ, լայնությունը 2 մետր, այնտեղ նախագիծը կա բավականին գեղեցիկ, հարմարավետ հետիոտնի կամուրջ կսարքենք, որը և բնականաբար նաև թաղամասի բնակիչները կօգտվեն։ Համաքաղաքային շաբաթօրյակի ժամանակ մարզի ղեկավարը հայտարարեց, որ նախատեսվում է Մարսպետանի ետնամասում գտնվող այգին վերակառուցել ու վերափոխվել։ Նպատակ ունեն հենց այստեղ մոր ու մանկան այգի կառուցել։ Մենք հենց այս պահին որոշում կայացրեցինք, որ եթե այս տարի 2016 թվականին մարզին տրամադրվի հրատապ ծրագրեր իրականացնելու համար ֆինանսական միջոցներ, այս տարածքը մենք երևի բարեկարգենք, այս տարածքում մոր և մանկան հանգստի գոտի դարձնենք։ Սա իհարկե գաղափարը դեռ մի քանի տարի առաջ է ծնվել, բայց ֆինանսական հնարավորության դեպքում մենք այս տարի այդ իրականություն կդարձնենք և կլինի խաղեր, նստարաններ, լուսավորված և սալիկապատված անցուղիներ, այնպես որ ինձ թվում է մենք կարող ենք այս տարի կյանքի կոչել նաև այս կարևոր մեզ համար ծրագիրը։ 3000 մետր ընդհանուր տարածք կա, որը որ մենք վերանորոգում ենք, նախատեսվում է տարածքը սալիկապատել բետոնե սալիկներով, քայքայված եզրաքարերը փոխել, մշակել սիզամարգերը, ետել ծառները, լրացնել և մշակել դեկորատիվ թփեր, տեղադրելու ենք 4 խաղային կոմպլեքսներ, նստարաններ, ավազարկղներ, ցայտաղբյուր, լուսատուներ, կառուցելու ենք ծածկարաններ, այսինքն կհամապատասխանի լրիվ իր անունը կրող մոր և մանկան համար այգի, որը կլինի ինձ թվում է մեր Վանաձորի քաղաքացիների համար բավականին լավ ու գեղեցիկ նվեր 17 թվականի համար։ Նախագիծը պատրաստելուց հետո հասկացանք, որ գումարները միջև 35-ից 40 միլիոն դրամ անհրաժեշտ կլինեն, որպեսզի կարողանանք այնինչ մենք պատկերացնում ենք, այդ բարեկարգ մոր մանկան այգին հանձնենք մեր սիրելի վանաձորցիներին, այնպես որ դա ընթացքի մեջ է և մենք այս տարի անպայման այդ աշխատանքները սկսելու ենք։
Հրատապ ծրագրերից բացի Հանրապետության ղեկավարը հանձնարարական էր տվել, որպեսզի մարզերում մարզպետարանների միջոցով իրականացվի գույքագրում համայնքների ենթակառուցվածքների և ոլորտներին վերաբերող խնդիրների վերաբերյալ։ Այս պահի դրությամբ մենք գրեթե բոլոր համայնքներում կատարում ենք գույքագրում, փորձելով հասկանալ, թե ենթակառուցվածքները կամ կիսակառույցները ընդհանուր առմամբ որ փուլում են գտնվում, և այստեղ մեր կողմից կլինեն գույքագրման ամբողջական ավարտական փաստաթղթերը, կներկայացնեն կառավարություն, և ես վստահ եմ ու համոզված, որ աստիճանաբար նաև այդ գույքագրված խնդիրները իրենց լուծումները կգտնեն։ Այսպիսով պետական օժանդակությամբ և մարզի ղեկավարի հետևողական աշխատանքի արդյունքում պետական կառույցներում ինչ այժմ սեղանին դրված հարցերից որոշակիների լուծումներն արդեն իսկ կա։ Մեր մարզում անցյալում շուտով կմնան բազմաբնակարանային շենքերի մի շարք խնդիրներ, հանրակրթական ուսումնական որոշաստատություններ, այս տարի ավելի բարեկարգ կդառնան և այլն, և որ ամենասպասվածներից է լորեցիների համար միակ այգին մորում անկան շունչ կառնի հենց մարզ կենտրոնի սրտում։ Հրատապ ծրագրում ներառված բոլոր աշխատանքները շուտով կսկսվեն։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։